Շուտ։ Այս փաստորեն պապան է, ուղարկե, որ ինձ զբաղացնեք։ Չհասկացա։ Չհասկացա այդ տղա, ուրեմն ես ինձ զբաղում գա, հա։ Է, ի՞նչ է կատարվում, ուզում եմ իմանամ։ Ի՞նչ պետք է կատարվի։ Այդ տղա ջան, ապոն գնացել է, այդ մարդուն զանգել է, գնացել հանդիպել է, նորմալ խոսացել ու վերջ։ Բեր ի՞նչ պետք է կատարվի։ Ես պիտի խոսեմ պապայի հետ։ Զանգեց։ Չէ։ Զանգի ինչ ասի։ Լավը գոնե այդքան ամոթում։ Չգիտեմ, բայց ես մնում եմ իմ նույն կարծիքին, կարծում եմ, որ այստեղ ինչ-որ ուրիշ բան կա։ Անժի, ես իմ ականջներով եմ լսել։ Այդ կինը ասաց Արման, մեր երեխան։ Լավ, եթե կինն է, դեպքում ինչու սկանդալ չսարքեց։ Դե որովհետև այդ կինը ներս մտավ, հետո ասաց մեր երեխան, հետո ինձ տեսավ, այլայլվեց ու արագ դուրս եկավ։ Կինը բռնացնում է իր ամուսնուն ուրիշ կնոջ հետ ու հանգիստ թողնում դուրս է գալիս նել։ Հա, շատ բնական ռեակցիա է։ Իսկ ես այդպես չեմ կարծում նել։ Լավ, եթե այդպես չի, ինչու ինքը իմ հետևից չեկավ, ինչի չեկա, որ հակառակը համոզի։ Չգիտեմ։ Իսկ ես գիտեմ, որովհետև ասելիք չունի։ Ներ, նայի, Շեկոյանն է։ Շեկոյանը? Հա, փոքրիկի հետ։ Մոտենակ։ Չարժի։ Հասկացա, Մամվելին ու պակով կովել կստանաս։